Կարող եք նստած խոսել։ Հաճա։ Պաշտպանական կողմը ներկայացնում է վերակնդիրողը եւ հիմնավորում է նրանով, որ ոչ թե դիտավորյալ է ծրագրի նման աշխատանքը, այլ պատահական ծրագիր է։ Եվ այդ առումով համապատասխան ընդհանրապես ունի վերակնդիրողը։ Թույլ կտաք պատմեմ, այն ինչը վերեմ հիշա։ Ես մեր դեպքը տեղ ունեցավ մայիսի 15-ին, ես արթնացել եմ հունիսի մեջը, կոնկրետ օրը չեմ հիշում ու շատ բաներ կար, որ չէի հիշում։ Չեմ հիշել, դաժե դեպքը այսին գոր եղել էր։ Օրինակ իմ հոր ձայնը այսօր լսում է, շեյ կարնի, շեյ իրա դեմքը։ Բայց հետո տենց ոնց որ ինտերնետից այդ լուրերը նայելուց արդեն իմացա ինչ է եղել։ Առաջի բանը, որ մտածեցի, էտեններ, թե ես ու Լյուքսին ինչ պիտի արած ունենք, որ ասենք Դավոն սենց վարվեր, որ ընդեղ գրված էր ինձ արող Դավիթ Խաչատյանը իր վրա կեցված զենքով վիրավորել է Երաչայ Սարգսյանին և դիտավորյալ սպանն է Լյուքսին, ոնց որ հետի, որ կարդացի, իմ մեջ արդեն շատ մութ բաներ կար, որ պատասխանը չունեի, շատ պարզ պատճառը, որ չէի հիշում։ Ու շատ ժամանակ անցավ, արդեն սկսեցի քայլել, ու ընթացքից ոնց որ տենց աղոտ պատկերներ եմ սկսել հիշել այդ դեպքի վերաբերյալ։ Հիշում եմ, որ նստած ենք եղել այդ համառանոցում, պարտականություններն էին կրկնում, Լյուքսն էլ ինձ օգնում էր։ Դավոնն էլ ժամապահեր կանգնած։ Դե մեզանից ժամ էր արցում, ժամ չկար, որ պատասխանտայինք։ Այդ ժամանակ Ժաննազյան Միշան էր դուրս եկել լվացվելու։ Իրանեցել արսեց, ինքն էլ պատասխանը տվեց, որ ժամ չունեն։ Ու այդ ընթացքում ոնց որ Լյուքսի հետ սկսեցին կատականել։ Ոչ մեկից դրան լուր չէինք վերաբերվում, դե ասենք սաղսել ծարող ենք, ընդե իրար հետ կատակ ենք անում, իրար հետ նստում ենք նույն սեղանի ցած ենք ուտում, ու ունեցել անցնում օրը, ոնց որ արդեն մի ընտանիքից էինք զգում, որ ասենք մի տեղից ենք մենք։ Թշնամական տենց ինչ-որ վերաբերմում ուղան մեր մեջ չի եղել։ Հետո հիշեցի, որ կատակի ժամանակ Դավիթը զենքը պահեց դեպի մեր ուղությամբ, ու հիշեցի, որ այդ ժամանակ ասացին, որ զենքը իջեցնի։ Զենքը իջեցրեց, էլի տենց կատակը շարունակում էր, երկրորդ անգամը զենքը որ պայց, նորից ասացին, որ իջեցնի, ինքը այդ ժամանակ զենքի իջեցրեց։ Այդ էլ հիշում եմ այդ պահը։ Մի հատ անկապ շարժում եղավ ու չեմ հիշում։ Վերջի բանը, որ հիշում եմ, գնդի բժշկի խոսքերներ, որ իմ կողից գոռում էր, որ աչքերս չփակեի, հանգարց չքնեի։ Շատ բաներ կա, որ չեմ հիշում, թե հիմա ուշադիր չեմ եղել, թե վնասվելու հետևանքն եղել, բայց մի բան եմ զգում, որ գնալով ոնց որ վերականգնվում ամեն ինչ, ու իմացա, որ այդ կրակոցի հետևանքով նաև Լյուքսն էր զոհվել, շատ ծանր եմ տարել էդի, ու շատ ցավալի է, որ այսօր Լյուքսը չկա։ Ճիշտն ասած, հավատս էլ չի գալի, որ այսօր ես մեր դար իրականություն ես է։ Ցավում եմ Լյուքսի ծնողներին և իրա հարազատներին, իրենց հետ մեկտեղ մենք զինծառով ընկեր ենք օգտվել։
Բայց այն որ մեր մեջ ինչ որ թշնամական բան եղել Դավիթի կամ Լյուքսի կամ Դավիթի իմ կամ Լյուքսի իմ այսքան ժամանակ թե դեպքից առաջ որ ծառայել ենք ինչ որ այդպես բան չեմ հիշում որ թշնամական ինչ որ մի բան լինի կամ չգիտեմ ինչ որ մի հատ կոնֆլիկտ լինի լուրջ որ ասենք հիշատ շարությունը խոսք է տարածներ Հիշում եմ, որ զենքը իջացվել է։ Ու մի հատ անկապ շարժում չեմ հասկանում էտի Չգիտեմ ինչ ասեմ։ Դե ճիշտն ասած շատ բաներ կա, որ չեմ կարում անեմ, հասարակ շատ շարժումներ կա, որ չեմ կարում անեմ, օրինակ ձախ ձեռքով ես չեմ կարա մի բաժակ ջուր խմեմ կամ կոնֆետ բացեմ։ Շարժումներ կա, որ ավելանում ա շաբաթվա մեջ, բայց բժիշկները ասում են, որ ինձանից ա շատ բան կախված։ Ինձ հազար կներ եք, որ ես բանը ուզում եմ ասեմ, բայց չեմ կարաչ ասեմ։ Խնդրում եմ ինձ ներեք, բայց եթե Դավոյի տեղը նստած ներ Լյուքսը, ես էլի չէի հավատա ու չէի մտածի, որ կարող այդպես մտածված իրանցից որևէ մեկը մեզանից որևէ մեկին ցանկանար վնաս տալ։ Ես ուրիշ կարծիք չունեմ դրա վերաբերյալ։ Thank you.